Հունիսի 4-ին Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Վազգեն Ռշտունու նախագահությամբ որոշում կայացրեց Բագրատ arczepiskopos Գալստանյանի խափանման միջոց կալանքը փոխել տնային կալանքի։ Այս մասին հայտնի դարձավ Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի Շենգավիթ նստավայրում ընթացող սրբազան պայքարի գործով հերթական դատական նիստի ընթացքում։ Լուրն անակնկալ էր ինչպես դատական նիստի մասնակիցների, այնպես էլ սրբազանի համար, քանի որ 2025 թվականի դեկտեմբերի 30-ին նույն դատավորը մերժել էր խափանման միջոցի փոփոխությունը։ Հիշեցնենք, որ պայքարի մյուս բոլոր անդամներն արդեն ամիսներ շարունակ գտնվում են տնային կալանքում կամ նրանց նկատմամբ կիրառված է վարչական հսկողություն։ Միայն Բագրատ սրբազանն էր շուրջ 1 տարի գտնվում կալանքի տակ։ Ոչ իմ ազատությունը սահմանափակել են կարողացել, ոչ էլ հիմա իբր թե փոխել են։ Բացարձակ ոչ մի բան տեղի չի ունեցել իմ կյանքում որպես այդպեսին։ Իմ ընկալումները առավել են խորացել եւ հաստատվել, որ մեր երկիրը կարիք ունի արդարության եւ ճշմարտության։ Եվ այն չարիքը, որ իր քաղցկեղային բջիջներով տարածված է մեր բոլոր կյանքի բոլոր շերտերի մեջ, պետք է մաքրվի ուղղակի։ Եվ ես հանձն առել եմ, ես հնարավորություն այս պահի այո, փառք Աստծո, դրա մասին էլ կասեմ, ես հանձն եմ առել իմ բաժնով, իմ մասով, իմ պատասխանատվության դա անելու եւ անելու եմ։ Սրբազանը գրեթե միշտ ասում էր, որ դեմ է տնային կալանքի։ Հիմա էլ ասում, որ դեմ է, չի ընդունում միջանկյալ լուծումները, բայց դատական այս ակտը չկատարելու եղանակը ուղղակի խախտում կատարելն է, քննարկում ունեցել ենք, որ այս պահին գոնե թե այս միջանկյալ միջոցը կիրառվելու է, էլի նորից ինքը դրան համաձայն չի, բայց նաև սահմանափակումներ էլ առկա չեն ոչ տեսակցությունների, ոչ ինչ-որ կոմունիկացիայի, այդ առումով որոշակի հանրային գործունեություն կլինի կամ կոմունիկացիա արտաքին աշխարհի հետ կլինի։ Կոնկրետ կարող եք Բայց սրբազանի դիրքորոշումով նաև բողոքարկելու ենք այդ դատական ակտը ամբողջական ազատության վերականգնման նպատակով։ Ինչ սահմանափակումներ են կիրառվում։ Այս բանի սահմանափակում չկա, միայն սահմանափակված է շփումը գործող մեղադրյալների հետ։ Սրբազան պայքարի գործն այժմ գտնվում է ապացույցների հետազոտման փուլում։ Հանրային մեղադրողների ներկայացրած ապացույցները պաշտպանական կողմն այսօր որակեց որպես գործի հետ ոչ մի կապ չունեցող նյութեր, որոնք կցվել են վարույթին բացառապես հանրությանը մոլորեցնելու նպատակով։ Փաստաբանները հարց բարձրացրեցին դատարանում, որն է պատճառը, որ գնդապետ Արամ Իսրայելյանի պետությունից որպես պարգև ստացած օրինական զենքը մեղադրող կողմը փորձում ներկայացնել որպես ահաբեկչական գործիք։ Պաշտպանների պնդմամբ անընդունելի է նաև Մովսես Շարբաթյանի օրինական որսորդական զենքը իբրև հանցագործության ապացույց հանրությանը ներկայացնելու փորձը։ Փաստաբանները շարունակում են պնդել, այս գործը հարուցվել է բացառապես քաղաքական նպատակներով, որի գլխավոր խնդիրն էր կասեցնել Տավուշը հանուն հայրենիքի շարժման ընթացքը։ Գործով հաջորդ դատական նիստը նշանակվեց հունիսի 11-ին ժամը 15:30-ին։ Լուսինե Բալյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։